1915 թիվ, ապրիլի 24, Թուրքի և աշխարի ճակատին խարազան դարձած փաստ, աշխարում մի գետ կա, բայց այդ գետը ոչ մի քարտեզի վրա չկա, դա 1915 թվականին Թուրքիայի կողմից իրականացրած ցեղասպանության 1.5 միլիոն անմեղ հայ զոհերի արյան գետն է, որ հոսելով մարդկային խղճի ու արդարության հովիտներով վերջապես հասնելու է հատուցման ծովին։ Եկեք այսօր շրջենք մեր սրտերը, թող նմանվեն զանգի, ու հնչեցնենք զանգերն այդ Կոմիտասի երգերի ելևէջներով, թող թևածեն դեպի երկինք, լույս սպրեն եղերնի անմեղ զոհերի հոգիներին, թող այդ ելևէջները հասնեն ամեն մի բանական արարածի դիտակցությանը ու սթափեցնեն ճանաչելու հայի դարավոր մորմոքի իրականությունը։ Նրանք ընկան, ու այդպես էլ չհասկացան, թե ինչու, տղամարդ, կին, թե երեխա, որ ապրել էին ուզում այնքան, հարբածի պես մարմնակործան նրանք ընկան, խոշոտված ու սրիք հաշված, աչքերը բաց, սարսափած դու, նրանք ընկան, աղերսալի հայացքները աստծուն հառած, եկեղեցու նախադրան կամ հարազատ շենին ընկան, և ամենքը լուր մնացին այս աշխարում ծնորական, երբ ողջ մի ազգ իր իսկ արյան մեջ էր խեղդվում, նրանք ընկան, մաքրաբարո ու լրումունջ, հազարներով, միլիոններով նրանք ընկան, և աշխարը չրսարսրաց, ալ ծաղիկներ նրանք դարձան մեկ վարկյան անց, ու ծածկվեցին քամու բերած ավազներով, մոռացումով, նրանք ընկան, աչքերի մեջ լույսի շողեր արևահամ, օդում ճախրող թրջունի պես, որ զարկվում է մի գնդակից, նրանք ընկան, ուր պատահի, և ոչ մի հետք չթողեցին, չճանաչված ու մոռացված, և քուն մտած վերջին անգամ, նրանք ընկան, միամտորեն հավատալով, որ անկասկած իրենց փոքրիկ զավակների մանկությունը կարող էր շարունակվել, և մի օր էլ կարող էին հուսո երկրում խրողտ քայլել, երկրներում, որտեղ մարդկանց ընդունում են միշտ գրկապած, և այդ ազգի ծնունդն եմ ես, որ հանգչում է անգերեզման, հենց այն ազգի, որ նախընտրեց մահը կյանքից, բայց հավատը իր չուրացավ, որը գլուխ իսկ չխոնարեց անարգանքի առաջ բնավ, որ հարություն առավ կրկին, իհեճուկս ամեն ինչի չտրտնջաց հուր հավիտյան, նրանք ընկան, որ ընկղմվեն հավերժական խավարի մեջ ժամանակի, նրանք ընկան, քարեր դառնալ չհասցրեցին, առանց տարիք հարցնելու մահը կանգնեց նրանց շեմին
քան զի նրանց մեղքը մեկն էր, զավակներն էին Հայաստանի։ Ուր էիր, աստված, երբ խենթացավ լքված մի ժողովուրդ, ուր էիր, աստված, երբ աղերսանքը մեր մարեց անհաղորդ, ուր էիր, աստված, երբ ավերում էին չքնաղ մի երկիր, ուր էիր, աստված, երբ խենթացած ցավից աղաչում էինք. Ամեն. Ուր էիր, աստված, երբ արդարության աչքերը կապվեց, ուր էիր, աստված, երբ շուրթերին ազգիս աղոտքը սարեց, ուր էիր, աստված, երբ փրկության կանչով երկինքը ցնցվեց, լուր էիր, աստված, երբ խաչերին գամված աղոթում էինք, իմ կարոտ հոգում չկար ուրիշ հավատ և սեր, ես քեզ հավատում և աղերսում էի, ինչպես մի անխերք, ուր էիր, աստված, երբ հոշոտում էին չքնաղ մի երկիր, ուր էիր, աստված, երբ հույսերս կտրած աղոթում էինք, ամեն, ուշտ ուր մեզ, աստված, որ ալեկոց կյանքի ծովում չկորչենք, սիրտ ուր մեզ, աստված, որ տարապանքի շուրթերը ջնջենք,
լույս տուրում ես, աստված, ու խավարում այս գող, ճամփանուշ մորակ, լույս տուրում ես, աստված, որ շուրթերով չորցած, կեզ գտնենք նորից,